խախտում են մարդու իրավունքները։ Տարիներ շարունակ տարեկան հաղորդումներում, ինչպես նաև հրապարակումներում մարդու իրավունքների պաշտպանը բարձրացրել է հաշմանդամության կարգավիճակի սահմանման ոլորտի համակարգային խնդիրները, որոնց պատճառով խախտվում են հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքները։ Տիկին Սարգսյան, քննարկումը սկսենք։ Ներողություն, քննարկումը սկսենք ձեզանից 2020-ին, հաշվի առնելով նաև COVID-19-ի, ինչպես նաև պատերազմի հետ կապված իրավիճակը, ինչ բնույթի ահազանգեր և բողոքներ եք ստացել, և այդ ընթացքում մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրած բողոքների ուսումնասիրությունը, մշտադիտարկման արդյունքները ինչի մասին են խոսում, խնդրեմ։ Շնորհակալություն քննարկման նախաձեռնության համար եւ հրավերի համար։ Ես փորձեմ շատ հակիրճ ներկայացնեմ այն հիմնական խնդիրները, որոնք որ տարեկան հաղորդման ներկայացվել են որպես հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների իրացման հետ կապված խնդիրներ, կապված բժշկասոցիալական փորձակցությունների իրականացման, դրանց վարչարարության և հաղորդակցման խնդիրների հետ։ Մի քիչ ճիշտ ասած, բարդալ այդ ամենի խնդիրները տարանջատել ըստ միայն այս ոլորտի, որովհետև բժշկասոցիալական փորձակցությունների իրականացման հետ կապված խնդիրները, դրանք միայն կապված այն խնդիրները չեն, որոնք առնչվում են բուն փորձակցությունների գործընթացին, հա, շատ ավելի ընդգրկուն են կապված հաղորդակցման վարչարարության հետ, որը որ շատ հաճախ շատ ավելի սրում և խորացնում են խնդիրները։ Ինչպես նշեցիք, տարիներ շարունակ այս խնդիրները բարձրաձայնվել են մարդու իրավունքների պաշտպանի կողմից, և ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ այս խնդիրները 2020 թվականի ընթացքում ոչ միայն չեն լուծվել, այլ նաև պայմանավորված համավարակով և պայմանավորված պատերազմական իրադարձություններով ու հետ պատերազմյան նաև խնդիրներով շատ ավելի սուր են դարձել և շատ ավելի առանձնահատուկ դրսևորումներ են ձեռք բերել։ Ինչպես նախկինում, այնպես էլ 2020 թվականին պաշտպանին հաստիագրվել են մի շարք բողոքներ, որոնք վկայում են, որոնցով մարդիկ իրենց դժգոհություն են հայտնում կապված չափորոշիչների հետ փորձակնությունների։ Այս խնդիրը նաև տարիներ շարունակ կրկին բարձրաձայնվել է մարդու իրավունքների պաշտպանի կողմից, խնդիրը քննարկվել է նաև պաշտպանին առընթեր հասարակական խորհրդի անդամների հետ, նաև այլ հասարակական կազմակերպությունների, նաև զինվորների վերականգնողական կենտրոնին մասնագետների հետ, մեր բժիշկ փորձագետների հետ են քննարկվել, և հետևյալ դիտարկում ունենք, որ ցավոք սրտի այն չափորոշիչները, որոնք որ գործում են տվյալ պահին, բացարձակ չեն համապատասխանում այն գաղափարախոսությանը և այն քաղաքականությանը, որը որ պետությունը որդեգրել է որպես հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության մեխանիզմ, և բացարձակ չեն բխում հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների կոնվենցիայի պահանջներից։ Խոսքը ինչի մասին է, տեսեք, մենք տարիներ շարունակ բարձրաձայնում ենք, որ հաշմանդամությունը դա ուղղակի անձի առողջության պայմանավորված բժշկական մոդելի հիման վրա, դա գնահատվող երևույթ չէ։ Մենք տարիներ շարունակ ասում ենք, որ հաշմանդամությունը դա սոցիալական երևույթ է, և հաշմանդամությունը պետք է գնահատվի ոչ միայն հաշվի առնելով անձի բուն առողջական վիճակը, այլ նաև այն միջավայրային, այն հարաբերությունների փոխազդեցությունը, որոնք անձի համար շատ ավելի կարևոր են և շատ իրավիճակ ձևավորող գործոններ են ապահովում նաև այդ անձի կենսագործունեության համար։ Բայց ցավոք սրտի այն չափորոշիչները, որ տվյալ պահին գործում են, դրանք բացառապես հիմնված են անձի հաշմանդամությունը բժշկական մոդելի հիման վրա գնահատելու տեսակետից, այսինքն ըստ էության փորձակնություն անցնելիս գնահատվում է անձի օրգանիզմի կայուն խանգարում, կենսագործունեության որոշակի սահմանափակումներ հանգեցնելու առողջական վիճակին, բայց իրականում անտեսվում է այն իրավիճակը, որ տվյալ վիճակից ելնելով անձի կյանքի որակը փոխվել է, և հետևաբար կյանքի որակը շատ ավելի
Տիկին Սարգսյան կարծեքը տեխնիկական խնդիր առաջացավ։ Մինչ Տիկին Սարգսյանի մոտ կապի վերականգնում լինի, Տիկին Եգանյան, խնդրեմ ձեր տեսակետը, հա, բարձրացվեց բավական այսպես կարևոր հարց չափորոշիչների հետ կապված, որ բժշկական մոդելի հիման վրա են, արդյոք այս առնչությամբ նախարարությունը որոշակի քայլեր իրականացրել է մոտեցման փոփոխության, չափորոշիչների փոփոխության, որն է պատճառը, որ շարունակում եմ։ Բժշկասոցիալական փորձակնության լսում եք։ Բժշկասոցիալական փորձակնության չափորոշիչները և բժշկասոցիալական փորձակնության իրականացման կարգը դա կառավարության որոշմամբ սահմանված դրույթներով է։ Անկեղծ ասած, դա մենակ բժշկական մոդելը չի։ Ճիշտ է, անթատ կրկնվում է, որ բժշկական մոդելը հաշվի առնում մենակ առողջությունը, բայց եթե մի չափորոշիչի անունը բժշկասոցիալական փորձակնություն է, այնտեղ անպայման սոցիալական կոմպոնենտը հաշվի առնվում։ Գուցե այն չափով չի, որը որ պետք է իրականացվի, այսօրվա գործող չափորոշիչում գուցե քիչ տեղ է գրավում սոցիալական կոմպոնենտը, որի մասով ես կասեմ ինչ քայլեր ենք իրականացնում, բայց այսօրվա գործող կարգով էլ, այսօրվա չափորոշիչով էլ, բացի օրգանիզմի ֆունկցիաների կայուն խանգարումից, հաշվի առնվում նաև մարդու կենսագործնեությունը։ Կենսագործնեությունը դա սոցիալական ոլորտն է հենց, այսինքն մարդը ինչ չի կարողանում անել, չի կարողանում տեղաշարժվել, չի կարողանում ինքնասպասարկում անել, չի կարողանում հաղորդակցվել, կողմնորոշվել, սեփական վարկը հսկել։ Գուցե մեր գործիկը թույլ է գնահատելու, կոնկրետ գնահատելու կենսագործնեության սահմանափակման աստիճանը, բայց կոմպոնենտը ամեն դեպքում գործում է։ Այսինքն հաշվի չի առնում, թե անձը մենակ առողջական խնդիր ունի, թե չէ, այլ այդ առողջական խնդիրը ինչ պարտություն է առաջացրել քաղաքացու մոտ, անձի մոտ, ինքը ինչ չի կարողանում անել։ Եթե մենք հաշվի առնենք ընդհանուր սոցիալական վիճակը, որ մարդու կյանքի որակը ընկնում է հիվանդության պատճառով, ճիշտ է Տիկին Սարգսյանը ճիշտ նկատել, որ դա կարող է անդրադառնալ ընդհանրապես մարդու գործնեության վրա, բայց մենակ սոցիալական ոլորտ առաջնահերթություն տա, որ տվյալ մարդու սոցիալական ոլորտը տուժել է ու դրանով հաշմանդամություն սահմանել առանց հաշվի առնելու հիվանդության առկայությունը, ախտաբանական վիճակը, կայուն ֆունկցիոնալ խանգարումը, իմ կարծիքով այդքան էլ ճիշտ մոտեցում չի։ Շատ պարզ օրինակ ասեմ, քաղաքացին ծանր, ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվում է որևէ վերակենդանացման բաժանմունք, չունի հաշմանդամության խումբ, սուր վիճակում մարդուն առողջապահական օգնություն ցույց տալու համար ասում են, գիտեք ինչ, դուք պետք է գնաք երկրորդ խմբի հաշմանդամություն բերեք, որ մենք ձեզ վիրահատենք անվճար։ Սա հակասություն է, հաշմանդամությունը դա հիվանդությունը չի, դա սուր վիճակը չի, այլ հիվանդության հետևանքով ինչ է մնացել մարդու մոտ, մարդը ինչ չի կարողանում անել։ Դրա համար առողջական ոլորտը, առողջապահության ոլորտը պետք է իրականացնի բոլոր տեսակի բուժական միջոցառումները, այդ թվում վիրահատական, հասցնի նրան, որ անձը հաշմանդամություն ունեցող անձ չդառնա, ոչ թե նախորդ ուղարկի, որ անձը դառնա հաշմանդամություն ունեցող անձ։ Բնականաբար դժգոհությունը կառաջանա բժշկասոցիալական փորձակնության գործընթացից, որտեղ մենք մի յուրօրինակ դատավոր ենք դարձել քաղաքացու համար, որոշում կտանք մարդու կյանքը կփրկեն, որոշում չենք տա, մարդը կարող է կյանքից զրկվել, բայց մեխանիզմներ պետք է մտածել ոչ միայն բժշկասոցիալական փորձակնության ոլորտում, այլ պետք է բժշկական ապահովագրություն մտցնել, որպեսզի մարդը ճիշտ բուժում ստանա ժամանակին, որակով, որպեսզի չդառնա հաշմանդամություն ունեցող անձ, եւ պետության վրա դա չդառնա մեծ բեռ։ Եթե մենք գումարը օգտագործում ենք մարդու առողջությունը վերականգնելու վրա, այսինքն մարդուն ճիշտ ժամանակին վիրահատություն ենք իրականացնում, ճիշտ առողջապահական օգնություն ենք ցուցաբերում, մարդը չի դառնում հաշմանդամություն ունեցող անձ, և բնականաբար պետությունը այն գումարը, որ ծախսում է տարիներ շարունակ հաշմանդամություն ունեցող անձի սոցիալական երաշխիքների վրա, կծախսի առողջապահական ոլորտի վրա։ Որ հաշմանդամությունը ինքը մենակ հաշմանդամության կարգավիճակ չի, նա իր մեջ ներառում է բազմակի սոցիալական կոմպոնենտներ, դժգոհություն առաջանում է միշտ բժշկասոցիալական փորձակնությունից, իսկ բժշկասոցիալական փորձակնությունը չի կարող ինքնան նպատակ դնել, վերցնել մարդուն հաշմանդամություն սահմանել, որպեսզի սոցիալական վիճակը կարգավորվի։ Ներեք Տիկին Սարգսյան, համամիտ եք, այնուհետև կանցնենք
Պարոն Ալավազյան, նաև ձեր տեսակետը կլսենք, խնդրեմ դիկիսակցիան։ Ցավոք սրտի կապի խնդրի պատճառով ամբողջությամբ չկարողացա լսեմ դիտարկումը, միայն վերջնական մասը լսեցի։ Ես իհարկե համաձայն եմ այն առումով, որ փորձաքնությունը, կարգավիճակը դա միայն սոցիալական կամ առողջական վիճակ չի։ Ես դրա համար հատուկ շեշտեցի, որ դա մի ամբողջ սվար գործոնների, իրավահարաբերությունների, մարդփոխազդեցության գործոնների համակարգ է եւ չի կարելի փորձաքնությունը իրականացնել միայն մեկ կոմպոնենտով։ Բայց նաև կցանկանայի այստեղ մեկ հստակ դիտարկում անել, հա։ Մենք, եթե ես չեմ սխալվում, այսօր խոսում ենք կոնկրետ փորձաքնությունների հետ կապված եւ այդ խնդիրների եւ ոչ անձի սոցիալական վիճակի կամ այն բոլոր մեխանիզմների մասին, որոնք որ անհրաժեշտ են հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության, երաշխավորման եւ ընդհանրապես նրանց վիճակի բարելավման առումով։ Այդ առումով Պաշտպանի տարեկան հաղորդման մեջ հատկացված չէ ընդամենը մեկ գլուխ, ամբողջ մեկ բաժին է ծավալուն ներկայացված, անդրադառնալով եւ առողջապահության ոլորտը խորքային ներկայացնելով եւ այլ ոլորտներ։ Վերադառնալով խնդրին, բժշկասոցիալական փորձարկման մասին։ Տեսեք, մենք օրինակ ունենք բողոքներ, երբ մարդը փորձարկման արդյունքում կարգավիճակից բողոքում է տրամադրված, ասելով որ իմ փաստաթղթերում նշված է, որ ես չեմ կարող օրինակ, հա, ինձ տրամադրվել է երրորդ խմբի հաշմանդամության կարգավիճակ, ես չեմ կարող ստանալ երկրորդ խմբի հաշմանդամության կարգավիճակ եւ պատճառաբանությունը դրված է, որ անձի մոտ օրգանիզմում ֆունկցիոնալության կայուն խանգարում բաց չի հանգեցրել վիճակը։ Բայց անձը ունի օրինակ մեկ ձեռքի վրա 3 մատերը անդամահատված են, մյուս ձեռքի վրա 4 մատերն են անդամահատված։ Անձին հատկացվել է երրորդ կարգի խմբի հաշմանդամության կարգավիճակ, պատճառաբանելով, որ որպեսի նա կարողանար ստանալ երկրորդ խմբի կարգավիճակ, պիտի նրա բացակային մեկ ձեռքի ամբողջ բոլոր 5 մատերը կամ առհասարակ մատերի բացակայությունը արձանագրվի։ Եվ որպես սոցիալական կոմպոնենտի ապահովում խորհուրդ էր տվել անձին, որ անձը վերապրոֆիլակտիկայի ենթարկի նաև իր կարողությունները, այսինքն նախկինում եթե անձը զբաղվում է շինարարության ոլորտում, շինարար էր, հիմա չի կարող զբաղվել, խորհուրդ էր տվել սովորել օրինակ ծրագրավորում եւ զբաղվել ծրագրավորմամբ։ Հիմա այս հարցում արդյոք գնահատումը պատշաճ է իրականացվում, թե չէ։ Անձը ունի մեկ ձեռքին 2 մատ, մյուսին 1 մատ, անձը ունի որոշակի մասնագիտական կարողություններ, իրեն ուղղորդվել է ուրեմն սովորել ծրագրավորում, գտնել աշխատանք եւ ապահովել իր այն կյանքի որակը, որը որ մինչև այդ ուներ։ Փոխարենը չի առաջարկում ոչ համայնքային ծառայություններ, չի առաջարկում այն գնահատումը իրական, որ արդյոք տվյալ անձը տվյալ պահի դրությամբ, այսինքն փորձաքնությունը իրականացնելու պահի իր առողջական կարողություններով, սոցիալական վիճակով, գիտելիքներով եւ այլ զարգացման մյուս հնարավորություններով, արդյոք այդ ուղղորդումը արդյունավետ ուղղորդում էր, թե ուղղակի ինքնանպատակ, որ այնքան մարդուն այստեղ մի բան խորհուրդ տվեցինք, անձը գնա, մենք էլ մեր փաստաթղթերը տանք եւ վերջացնենք։ Մեկ այլ խնդիր, հա, շատ հաճախ մարդիկ նաեւ երբ դիմում են պաշտպանին, բողոքում են, որ փորձաքնության ընթացքում խախտվել են իրենց իրավունքները, չի հատկացվել այն կարգը, որը համապատասխանում է իրենց վիճակին, կամ օրինակ դիմել են անժամկետ հաշմանդամության կարգավիճակ ստանալու համար, բայց ոչ թե հատկացվել է անժամկետ հաշմանդամության կարգավիճակ, այլ ուղղակի երկարաձգվել է որոշակի ժամկետով, եւ մարդիկ կարծում են, որ այստեղ առկա է իրավունքների ոտնահարում։ Այն նմանատիպ բողոքների ուսումնասիրությունը եւ քննարկումը փաստացի լինում են դեպքեր, երբ որ կարում են, որ այդ բարձրացված հարցի առնչությամբ չկա իրավունքի խախտում գործող իրավակարգավորումների համաձայն։ Այսինքն, գործող իրավակարգավորումներով այդ մարդուն չէր կարող հատկացվել, օրինակ, այդ մարդու նկատմամբ չէր կարող սահմանվել անժամկետ
կարգավիճակը հաշմանդամության, բայց այստեղ խնդիր է առաջանում, որ հաղորդակցման մակարդակը, իրազեկման մակարդակը սխալ այնպիսի ուղղորդմամբ է իրականացվում, որ մարդու մոտ հստակ չի ձևավորվում այն իրավական հիմքերի մասին ամբողջական ընկալում, պատկերացում, թե իրեն ինչի են մերժել կամ իրեն ինչի են տրամադրել մեկ այլ կարգավիճակ, որի համար ինքը չեր դիմել։ Օրինակ, հա մարդը ինչ որ տեղից, հա բժշկից, ծանոթից կամ հեռուստատեսությամբ կամ իր կարդացած իրավական ակտի իր սեփական ընկալմամբ համոզված է, որ քանի որ ինքը 8 տարի շարունակ հաշմանդամության համար դիմել է կարգավիճակի, ուրեմն արդեն պիտի իրեն տրամադրվի անժամկետ հաշմանդամության կարգավիճակ։ Իրեն մերժում են։ Բողոքներից մեկով անգամ իրեն ասել են, որ հաշմանդամության անժամկետ կարգավիճակ կտրամադրվի այն դեպքում, երբ որ ինքը կհասնի կենսաթոշակային տարիքին, երբ որ ինքը դրան դեր տարիներ ուներ հասնելու, եւ հետեւաբար մինչեւ այդ ինքը իրավունք չունի դիմելու անժամկետ կարգավիճակը ստանալու համար։ Հիմա բողոքի քննարկումը ցույց է տալիս, որ այս մարդուն ուղղակի առհասարակ չի մեկնաբանվի, որ նա 8 տարի շարունակ դիմել այդ պահանջը վերաբերվում է ոչ թե ուղղակի դիմում ներկայացնելուն 8 տարի շարունակ կամ առհասարակ կարգավիճակ ունենալու, այլ վերաբերվում է այն պարագային, երբ որ անձը ունի միևնույն հիվանդությամբ անընդհատ առանց ընդհատման հաշմանդամության կարգավիճակի հավաստում, նոր դրանից հետո 8-րդ տարին հետո նոր իրեն կտրամադրվեր այդ հիվանդությամբ անժամկետ հաշմանդամություն, որի համար ինքը դիմել էր։ Մարդուն հստակ չի բացատրվում եւ այստեղ արդեն նաեւ ձևավորվում է այն անվստահության գործոնը, որը որ կա նաեւ գործընթացից պենսիա։ Այստեղ մեկ շատ կարեւոր դիտարկում կցանկանամ հակատարել։ Մեզնից յուրաքանչյուրը ունի մեր գործառույթները։ Մենք ունենք մերը, սոցիալնախարարությունը իրենցը, կառավար հանձնաժողովը իր գործառույթները եւ այլն եւ այլն։ Բայց քաղաքացու համար յուրաքանչյուր մարմին դա ոչ թե առանձին ուղակի մարմինն է, դա պետությունը։ Այսինքն շփվելով այս կամ այն կառույցի հետ, քաղաքացին շփվում է պետության հետ։ Եվ հետեւաբար քաղաքացու համար այս անընդհատ քաշքշուկները մեկ մարմնից մեկ այլ մարմին, ոչ հստակ հաղորդակցումը, թերի վարչարարությունը եւ այն, դա առաջին հերթին ոչ թե առաջացնում է կոնկրետ անձի, պաշտոնատար անձի կամ կոնկրետ կառույցի նկատմամբ դժգոհություն, դա առաջին հերթին ազդում է քաղաքացու վստահության վրա, որը ունի իր պետության հանդեպ։ Եվ այստեղ շատ լուրջ խնդիր կա, եւ այստեղ մենք իրոք շատ լուրջ անելիքներ ունենք, որովհետեւ իրավական գործընթացները, իրավական սխալ ձևակերպումներն ու բացթողումները մենք աշխատանքի միջոցով կարող ենք վերականգնել։ Շատ ավելի դժվար է վերահսկողությունը վերականգնել։ Մեկ այլ օրինակ, եթե թույլ կտայի, դիկտացիան ներողություն եմ խնդրում, քանի որ պարոն Ալավերդյանն էլ ունի օրինակներ հերթականությունը պահպանելով։ Պարոն Ալավերդյան, խնդրեմ, հասարակական կազմակերպությունը այս ընթացքում ինչ հազանգեր դժգոհություններ է ստացել, Տիկին Սարգսյանը բազմաթիվ օրինակներ բերեց, նաև սոցիալական կոմպոնենտի մասին խոսեցինք, հետաքրքիր է ձեր կազմակերպության դիրքորոշումը, ձեր դիրքորոշումը, խնդրեմ։ Եվ նաև ցանկանայի եւս մեկ այսպիսի հարց, դեռ 2018-ին, երբ նախարարը Մանե Թանդիլյանն էր, ես հիշում եմ, որ նա հայտարարեց ուշադրության կենտրոնում պետք է գտնվեն բժշկասոցիալական փորձակնությունները, հանձնաժողովները, քանի որ տարիներ շարունակ նախարարությունը չի իրականացրել պետական վերահսկողություն։ Հետաքրքիր է ձեր դիտարկում այս 2-3 տարիների ընթացքում արվել են որոշակի բարեփոխումներ, քանի որ հայտարարվեց, որ համակարգ ամբողջովին բարեփոխման հեղափոխական լուծումների կարիք ունի, խնդրեմ։ Ես քանի որ պետական համակարգը չեմ ներկայացնում, կարող եմ ազատ խոսել, իմ կարծիքս արտահայտել։ Նայեք, ընդհանրապես հիմա մենք լսեցինք եւ մարդու իրավունքների պաշտպանին, այսպես ասած դիրքորոշումը եւ սոցապնախարարության, եւ ասեմ, որ երկու ոչ չեն ստում ոչ մի կողմը այդ հարումով, երկու շատ կոմպետենցիայով այդ խնդիրները ներկայացնում են եւ նաեւ դրանց լուծումները։ Ես ուզում եմ ասել մի քիչ այլ տեսանկյունից։ Այդ համակարգը վստահություն չի նշնչել արդեն տարիներ ի վեր,
Եվ հիմա էլ նա ցավոք սրտի վստահություն չի վայելում այդ վստահությունը, հա, այդ պետական համակարգը, հատկապես այդ հաշմանդամության խմբերի նշանակման գործում։ Եվ մենք հա ստանում ենք տարբեր օրինակներ, կարող են բերել բոլորը, եթե իմի բերենք, մի տես, դա կլինի վստահության պակաս, դա եւ խմբի երկարացման հետ կապված, խմբի, չգիտեմ, ցածրացման հետ կապված, հատկապես երրորդ խմբի հաշմանդամները բավականին դժգոհ են, որ իրենց կարծես թե ուզում են թողնել հա այդ համակարգից դուրս, ընդհանրապես ինչը կբերի այն առանցներ խղճուկ արտոնություններ ունեն երրորդ խմբի հաշմանդամները, եւ եթե գործեն հաշմանդամության խումբը, ապա այդ արտոնությունները եւս կզերկվեն։ Ես ուզում եմ մի քիչ այլ տեսանկյունից նայեմ, նայեք, մեզ մոտ չկա այնպիսի հասկանալի, այնպիսի հստակ համակարգ, որպիսի վստահությունը այդ վերականգնվի կամ ամրանա։ Այսինքն մարդիկ իրոք չեն հասկանում, թե ինչու զրկեցին իրանց, եթե ոչ մի բան չի փոխվեր, հա, օրինակ, կամ ընդհակառակը վատարացել է իրավիճակը, ինչպես ասեցիք այնտեղ, ну, օրինակ, մատերիան դա անդամատում կա կամ ուրիշ ինչ որ դե տարիքի հետ կապված, եւս մարդու վիճակը մեղմ ասած չի լավանում, հա, բայց հանկարծ օրինակ երկրորդ խմբից դառնում է երրորդ խումբ եւ այլն։ Եվ ես բազմիցս առաջարկել եմ, բայց ցավոք սրտի դա չլսեց իշխանություններից, կառավարություններից ոչ մեկը, որպեսզի լինի ինչ որ տեստային համակարգ, որը որ լինի օնլայն, մենք տեխնիկայի դարում ենք ապրում, թող ոչ մեկին չասի, որ դա հնարավոր չէ, որ մարդիկ կարողանան տեստը, այդպես ասած, իրենք որոշակի այդ նաև այդ նոր չափորոշիչների, հա, ֆունկցիաների միջազգային դասակարգման, ֆունկցիոնալության վրա հիմնված, որոնք որ կարծես շուտով կմտնեն, հա, որպես օրենք, հա, կարծես շուտով օրենքի ուժ կստանան, որ այդ դրա այդ ամեն ինչի հիման վրա մարդը օնլայն կարողանա, ну, ենթադրություն ստանա, թե նրա որ խումբ, որ խմբի հաշմանդամ է կամ հաշմանդամ չէ։ Դա չեմ կարծում, ասում, որ 100%-ով հարցը կլուծի, բայց գոնե 90%-ով մարդը պատրաստ կլինի, որտեղ երբ որ արդեն գործ ունես ոչ թե մարդկանց հետ, այլ ռոբոտի, հա, համակարգչի հետ, դու արդեն վստահություն ունես, որ դա նեյտրալ ձևով քո ուղակի ըստ պատասխաններով, քեզ ըստ պատասխանների քո խումբը որոշում է։ Դա իհարկե չի ունենա որևէ իրավական ուժ, բայց դա բավականին շատ հարցերի պատասխաններ կլինեն։ Եվ նաև մի բանի մասին եմ ուզում ասեմ։ Նայեք, որոշ օրենքներ կամ կարգավորումներ գրված, չգիտեմ, նոյի թվից մնում են, խանգարում են, օրինակ այդ 3 ամիս, հա, որ մարդը եթե խնդիր չունի եւ ну, հիվանդացավ, ենթադրենք, հա, 3 ամիս նա պետք է հիվանդանոցներով, չգիտեմ, քաշկա, մինչև հաշմանդամությունը հաստատի։ Ինչու՞ համար 3 ամիս, ինչու՞ ոչ 3 տարի կամ 3 օր, իսկ եթե ակնհայտ է իր վիճակը, որ դա հաշմանդամություն է, ինչի՞ դա պետք է սպասի։ Մենք նույնիսկ դեռ 16 կարծեմ թվականին հայց ենք ներկայացել դատական, հա, եւ շահել ենք դատը պետությունից, մեր աշխատակցի հետ էր կապված, հա, որ նա աշխատում էր, հետո ձեռք բերեց խնդիր, առողջական խնդիր, բայց նրան ասեցին, չէ, դու պետք է 3 ամիս չաշխատես, բյուլետենի վրա լինես, անաշխատողնակության թերթիկի վրա, նոր կարող ես հաշմանդամության խումբ անես, եւ դատական կարգով նրա իրավունքը վերականգնվեց, բայց ինչի՞ համար մենք քաշքշուկների մեջ ենք։ Եվ վերջացնելով խոսքս, ես ուզում եմ ասեմ, որ ընդհանրապես բյուրոկրատիան պետք է ուղղակի բացառել։ Ես այդպեսի ահազանգեր եմ ստացել, որ մեր հիմա վիրավորված զինվորները ստանում են հաշմանդամության խումբ, նախ միջև ստանալը նրանց պետք է միանշանակ ապահովել եւ անմիջապես ուղղակի ակնթարթով են ապահովել բոլոր վերականգնողական պարագաներով, եթե դրա կարիք ունեն, հա, դա որոշումը կա, բայց գիտեմ, որ պրակտիկայում դեռևս էլի ՀԿ-ներն են տալիս, էլի հասարակական կազմակերպությունները շատ ավելի օպերատիվ են աշխատում, բայց եթե խոսում ենք մենք հաշմանդամության խմբի նշանակման մասին, հա, ապա դա պետք է գրվում այնտեղ ինչ-որ ընդհանուր հիվանդություն,
այն մարդուն, որը որ ունի ինչ-որ բեկորային վնասվածք, հա, եւ ես գիտեմ, այդ չարամտություն չկա, այդ ուղղակի ինչ-որ թղթաբանություն է, որը որ հետո պետք է շտկվի, բայց ժողովուրդ ջան, իսկ ի՞նչ է խանգարում, այդպիսի օրենքներ, նույնիսկ համադրությունն է ազգային ժողովով, չգիտեմ, ժամերի ընթացքում փոխվել, միթե հնարավոր չի այդ կարգավորումները, այդ ակտերը կամ թեկուզ օրենքները փոխել այդպես, որ մենք ավելորդ բյուրոկրատիայից խուսափենք։ Շնորհակալ եմ Տիկին Եգանյան, խնդրեմ ձեր դիրքորոշումը, քանի որ պարոն Ալավերդյանը, Տիկին Սարգսյանը նշեցին, ես ևս մեկ օրինակ վերեմ, որ մամուլում շրջանառվեց նաև, որ ծանր հիվանդություն ունեցողներ են եղել, օրինակ քաղցկեղ, որոնք չեն հասել հանձնաժողովի նիստին օրվան, եւ երբ զանգահարել եմ վերջապես հայտնել նիստի օրվա մասին, տեղեկացրել եմ, որ տվյալ մարդը արդեն մահացել է։ Այսինքն նման դեպքեր եւս արձանագրվել են, ակնհայտ, երբ իրավիճակը կա կամ վիրավոր զինվորների առնչությամբ, արդյոք պարզեցված մեխանիզմներ, մեթոդներ այս առումով չպետք է մշակվեն եւ ինչ քայլեր են իրականացվում, խնդրեմ։ Տեսեք ինչ հետաքրքիր իրավիճակում եմ հայտնվել, թվում է, որ ես մեղավորի աթոռին եմ նստած, բոլոր պրոբլեմները ասում եմ, բայց իրականում այդ պրոբլեմների մեծ մասը իր լուծումները ունի, ուղղակի չգիտեմ ինչն է պատճառը, որ իրազեկ չեն ոչ հասարակական կազմակերպությունները, նույնիսկ կան իրավական ակտեր, որ արդեն վաղուց շրջանառում են, բայց մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակից այդ մասին չի խոսում, հնացած որոշումների մասին է խոսում, անընդմեջ 8 տարի դիտարկում։ Մի խոսքով, եթե կարելի է, ես ավելի, ինչքան հիշեցի, այնքան շատ բան ասվեց, ինչքան հիշեցի, ասես կետերով անդրադառնամ, խնդրում եմ չընդհատել, որպեսզի մեկնաբանությունը ճիշտ լինի։ Անդրադառնամ պարոն Ալավերդյանի խոսքին։ Մենք որոշում ունենք, որ զինվորական ծառայության ընթացքում կամ կամավորականը կամ այլ կարգավիճակ ունեցողը, որը զինվորական ծառայության ընթացքում վիրավորում է ստացել եւ ունի պարագայի կարիք, դա տրամադրվում է առանց հաշմանդամության խումբ սահմանելու, առանց դրա, այսինքն եթե անձ ունի որևէ պարագայի կարիք, ճիշտ ասում, առաջի պահին պատերազմ աննախադեպ էր, որևէ մեկը պատրաստ չէր սպասում, որ պարագան պատրաստ պահեր, որպեսզի հենց պատերազմը լիներ, պարագաները տեղածներ։ Շնորհակալություն բոլոր այն հասարակական կազմակերպություններին, միջազգային կառույցներին, որոնք ձեռք մեկնեցին եւ կարողացան ժամանակին պարագաներով ապահովել, բայց մենք հիմի արդեն ոչ թե նոր, այլ 2-3 ամիս է արդեն որոշումը ունենք, որ առանց հաշմանդամության խումբ սահմանելու այն քաղաքացիները, որոնք ունեն որևէ պարագայի կարիք, սալյակ, պրոտեստ, ինչի մասին որ խոսք կա ու պետությունը կարողանում է ապահովել, կարող են ստանալ առանց հաշմանդամության սահմանման։ Ինչ վերաբերում է ընդհանուր կապով սահմանելու, ճիշտ է, պարոն Ալավերդյան, եթե քանակը այսքան աննախադեպ չլիներ վիրավորում ստացածների, շատ արագ այդ հարցը կկարգավորվեր, այսինքն բոլորին անմիջապես զինվորական պատճառական կապով կտրվեր հաշմանդամություն, բայց քանի որ քանակը աննախադեպ է, հրամանատարները չկան, զորամասերը չկան, տվյալ անձի մասին տեղեկությունը, որպեսզի գա հասնի պաշտպանության նախարարություն եւ պաշտպանության նախարարությունը տա պատճառական կապ, դանդաղել է գործընթացը, բայց դա չի նշանակում, որ այդ գործընթացը չի իրականանում։ Մարտ ամսից սկսած արդեն բոլոր այն քաղաքացիները, որոնք որ հաշմանդամություն ունեն եւ ձեռք են բերել նաեւ պատճառական կապ, առանց փորձաքննության մեկ դիմումով միայն պատճառական կապը փոխվում է զինվորականի։ Մեր համար էլ հեշտ կլիներ, որ անձը մեր մոտ գար, արդեն կենտրոնական ռազմաբժշկական հանձնաժողովի կողմից տրված եզրակացությամբ, բայց քանի որ դա ուշացել է մարդու իրավունքից չզրկելու համար, որովհետև այ հաշմանդամության խումբը երաշխիք է իր մեջ ներառում երկրորդ եւ առաջի խմբի հաշմանդամները, թեկուզ ընդհանուր հիվանդությամբ, ոչ զինվորական, այլ երաշխիքից են օգտվում, երրորդ խմբերը եւ հաշմանդամ չճանաչածները այլ երաշխիքից են օգտվում։ Եթե մենք դադարեցնեինք գործընթացը, հաշմանդամություն չսահմանեինք, սպասեինք պատճառական կապի, մարդիկ այ դրամական օգնությունից, սոցիալական աջակցությունից կզրկվեին։ Մենք շատ արագ, ոչ մեկին չենք թողել սպասել։ Ես 100 անգամ արդեն տարբեր ինստանցիաներում ասել եմ, բոլորին հայտնաբերել ենք հիվանդանոցներում, վերականգնողական կենտրոնում, տներում, տուն այցեր ենք կատարել, չենք թողել, որ գան դիմում գրեն, մենք տարել ենք դիմումը հետներս, տեղում փորձակննել ենք, վերականգնողական անհատական ծրագիրը տվել ենք, խումբ ենք ձևավորել, աշխատանքային խումբ, որը
ամեն ամպուտացիա ունեցող անձի տուն է մտել, գնահատել է կարիքը, որպեսզի համապատասխան պրոտեզը ճիշտ ժամանակին հասնի։ Այսինքն բաներ կան, ճիշտ է, օրենքը չի կարողանում դա արագ, գերատեսչությունները չեն կարողանում արագ իրականացնել, բայց դա չի նշանակում, որ ձեռքերը ծալած նստած են։ Հաշվի առեք, որ կոնկրետ պատերազմի հետևանքով շատ մեծ քանակի հետ մենք գործում ենք, իսկ այդ մեծ քանակը մեկ կենտրոնական ռազմաբժշկական հանձնաժողովով կայացնելը շատ դժվար է, ես չեմ արդարացնում, մեր գործնել է կրկնակի դժվարանում, բայց գործընթացը գնում է։ Անդրադառնամ մյուս հարցին, այդ անաշխատունակության թերթիկի ունենալու հարցը 2006 թվականից կա այդ որոշումը, բայց ինքը շատ խոչընդոտներ առաջացնող որոշում է, ուղղակի հերթը չի հասնում այս կառավարության որոշմանը։ Առաջի գործը մոտակա ժամանակում պետք է լինի այդ կետի հանելը, որ պետք է հաշմանդամության համար դիմող անձը, աշխատող անձը ունենա 80 օր անաշխատունակության թերթիկ։ Մենք ևս գտնում ենք, որ դա անիմաստ խոչընդոտ է, բայց կառավարության որոշման մեջ փոփոխություն անելու համար 2 անգամ մենք նախաձեռնել ենք ու խնդիր է առաջացել, պատերազմն է խանգարել, կովիդն է խանգարել, բայց առաջիկայում անպայման առանց վարանելու առաջի գործը դա է լինելու, պարոն Ալավերդյան, որտեվ դա որևէ իրավական հիմք չունեցող կետ է։ Ես չգիտեմ ինչ են նկատի ունեցել 2006 թվականին, որ այդ կետը մտցրել են, ես դա չեմ կարող ասել, բայց ինքը իրեն չարդարացնող կետ է։ Անձը կարող ունենա որևէ չարորակ նորագոյացություն, իր քիմիան ստանալուց անմիջապես հաջորդ օրը գնա աշխատանքի եւ անաշխատունակության թերթիկի կարիք չունենա, բայց մենք ասում ենք հարգելի աշխատող, գնա 80 օր անաշխատունակության թերթիկ բեր, որպեսզի քեզ փորձակրենք, բայց դա կառավարության որոշման մեջ է գրած, որը հաստատ չենք ունենալու։ Հաջորդ հարցը, 3 ամիս ասելով ինչ նկատի ունենք, կան հիվանդությունների ցանկ, որ այդ պարոն Ալավերդյանը ճիշտ ասում, հենց առաջի օրվանից, եթե մարդը ունի այդ վիճակը, հենց առաջի օրը կարող է ուղեգրվել բժշկասոցիալական փորձագնդության։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը և առողջապահության նախարարը համատեղ հրամանում են 13 թվից, որ կան հիվանդություններ, որոնց դեպքում անձը չի սպասում 3 ամիս, անմիջապես, եթե ունի որևէ հատվածի ամպուտացիա, կարող է անմիջապես նույն օրը դիմել ու փորձակննվել ու հաշմանդամություն ձեռք բերել։ Ցանկը մեծ է, ես ուղղակի անտամահատումը օրինակ բերեցի, բայց կան հիվանդություններ, օրինակ ուղեղի արյան շրջանառության խանգարումներից հետո, երբ որ մարդուն տանում են ռեանիմացիա, նա առաջի խմբի հաշմանդամ է կամ կոմայի մեջ է, որոշակի ժամանակ հետո, 2-3 շաբաթ հետո անձի մոտ կենսագործնեությունը վերականգնվում է։ Դա այն օպտիմալ ժամանակահատվածն է, բժշկորեն հիմնավորված, որ մարդը կարա ախտորոշվի, բուժական միջոցառումները իրականացնի եւ արդյունքը տեսնում ես 3 ամիս հետո։ Սովորական գույր աղիքի վիրահատության ընթացքում, մի շաբաթվա ընթացքում անձը համարվում է առաջի խմբի հաշմանդամ, որտեղ ոչ կարողանում է տեղաշարժվել, ոչ ինքնասպասարկում անի, բայց մեկ շաբաթից հետո մարդը կարողանում է իր բոլոր գործնեությունը իրականացնել, ճիշտ է։ Դուրս է գալիս, որ այդ 3 ամիսը շատ-շատ դեպքերում անհրաժեշտ է։ Հիմի անդրադառնամ Տիկին Սարգսյանի ասածին, չգիտեմ, դուք երևի ասում եք քաղաքացիների բարերով, յուրաքանչյուր բար, որ գրվում է, ասվում է քաղաքացում, պետք է որևէտեղ գրվի, դրա համար կա վերականգնողական անհատական ծրագիր, հնարավոր չի շինարարին, որը կրթություն չունի, անձին ուղղորդենք ծրագրավորման, եւ մենք ուղղորդելու իրավասություններ չունենք շատ ժամանակ։ Մեր կառավարության որոշման մեջ 780-ի մեջ գրած է, երրորդ խմբի հաշմանդամություն սահմանվում է որ դեպքում, երբ որ անձը ունի աշխատանքային գործնեությամբ զբաղվելու գոնե առաջի աստիճանի սահմանափակում, ու այնտեղ հստակ գրած է, անձը չի կարա իր մասնագիտությամբ աշխատի, դա մեկ տարբերակ, կարող է աշխատել իր մասնագիտությամբ կրճատ ժամանակով, ծավալի պակասումով, աշխատանքային ծավալի պակասումով, շինարարին ամենաշատ դեպքում հնարավոր կլինի երաշխավորել այլ աշխատանք շինարարության հետ կապված, եւ ոչ թե շինարարին ասում ես գնա ծրագրավորող դարը, բայց դա էլ բացարձակ չի։ Շատ երիտասարդներ ունենք, շատ-շատ երիտասարդ մարդիկ ունենք, որոնք ուղղակի սկզբանե շինարարություն են արել, բայց դա չի նշանակում, որ իրանք մտավոր կարողություններ չունեն։ Ու երբ որ մարդուն դու ուղղորդում ես մեկ այլ հարցի, դրանով դու իրեն վարտություն չես անում, այլ վերավորակավորման առաջարկ ես անում։ Հիմի մեր վիրավորում ստացած
տղաներից շատերը 18 տարեկանում գնացել են բանակ ու վիրավորում են ստացել, ճիշտ է։ Մենք այդ մարդկանց առաջարկում ենք, ծրագիր ենք առաջարկում, որ դու կարող ես այս ծրագրից օգտվել, որտեղ տարբեր գերատեսչություններ մեզ առաջարկներ են անում, օրինակ թվական տեխնոլոգիաների նախարարությունից գրություն ենք ստացել, որ եթե ունեք 18-ից 30 տարեկան վիրավորում ստացած զինվորական, որին հաշմանդամություն եք սահմանել, ուղղորդեք մեր նախարարություն, որպեսզի մենք ծրագրավորման դասեր տանք, վատ բաներ առաջարկվում։ Մարդուն առաջարկվում է մի մասնագիտություն, չեմ ասում 20 առաջարկվածից 20-ն էլ կդառնան ծրագրավորողներ, բայց հնարավորություն է տրվում մարդուն ձեռք բերել մի մասնագիտություն, որը մարդուն կկերակրի, ոչ թե կմնա հաշմանդամության կենսաթոշակի հույսին։ Այսինքն մարդուն ոչ թե հաշմանդամությունը տրվում է, որ մարդը այդ կենսաթոշակը ստանա կամ ինչ-որ մի փոքր սոցիալական աջակցություն, նաև երաշխավորվում է որոշակի մասնագիտական վերականգնում։ Դրա համար կառավարության որոշումը ընդունվեց անկախ կյանքի կենտրոնների ստեղծման, ու մոտ ապագայում կլինեն այդ կենտրոնները, որտեղ որ անձը ոչ միայն բժշկական վերականգնում կստանա, կստանա մասնագիտական վերականգնում, մասնագիտական վերաորակավորում, սոցիալական օգնականի կարիքը կգնահատվի, բազմա մասնագիտական թիմերով կաշխատեն։ Դուք ճիշտ եք, գործող չափորոշիչները հնացել են, արդեն 7 տարի պարոն Ալավերդյանը տեղյակ է, 7 տարի ինչ աշխատում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆունկցիաների միջազգային դասակարգման վրա, օրենքի նախագիծը առաջին դերձումով անցել է, հրավիրել ենք հատուկ խորհրդակցություն, բացատրել ենք, քննարկել ենք անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքը, հավանության է արժանացել, բայց ամեն ինչը միանգամից արագ ու առանց մտածելու, առանց մեխանիզմներ մշակելու ներդնել հնարավոր չի, դրա համար ժամանակ է պետք, դրա համար աշխատում ենք, դրա համար մասնագիտական թիմ ենք հավաքում, ամեն մի նորույթ պետք է մասնագիտական թիմով անել, նոր ռեսուրսով անել, բայց ռեսուրսի պակաս ունենք, այսօրվա դրությամբ մենք ռեսուրս պակաս ունենք, նույն վիրավորում ստացած երեխաներին, տղաներին մենք ներգրավում ենք այս գործընթացի մեջ, այսինքն իրենք էլ կարողանան վերաորակվել եւ մասնակցել այս ֆունկցիոնալության գնահատման գործընթացին այլ մասնագիտություններով, վերականգնողաբանով, սոցիալական մանկավարժությունով։ Գործընթաց է, որի համար ժամանակ է պետք, հարգելիներս, անընդհատ քաղաքացու բերանով դժգոհել քաղաքացին բոլոր այն դեպքերում, երբ որ իր պահանջը չի իրականանում, բնականաբար ինքը կանգատվում է։ Ես համաձայն եմ, գուցե ժամանակ չեն ունենում անդրամասը բացատրելու, գուցե բացատրածը տեղ չի հասնում, որտեղ բոլորը չեն, չէ՞ որ օրենքը։ Դե ամեն դեպքում Տիկին Եկանյան, Տիկին Սարգսյանն էլ նշեց, պարոն Ալավերդյանն էլ իր խոսքում նշեց, իրազեկման խնդիր կա, մարդիկ փաստորեն իրազեկված չեն, իրենց իրավունքների մասին տեղյակ չեն ու բազմաթիվ քաշքշուկների առջև են, հա, կան խնդրը։ Ունեն օբյեկտիվ եւ կներեք ինքեր։ Կներեք ես մեկ դիտարկում։ Մի քանի հարցի կցանկանայի անդրադառնամ։ Ինչ վերաբերվում է մարդու իրավունքների պաշտպանի հղումներին, իրավական ակտերին, հա, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հղումները եւ բողոքները քննարկումը տվյալ պահին գործող իրավակարգավորումների շրջանակում։ Կոնկրետ այն դեպքը, որի ես որ բարձրաձայնեցի, տվյալ պահին գործող կարգավորումների մասին էր, այդ բողոքի շրջանակներում մենք նախարարության հետ սերտ աշխատել ենք եւ այն պատճառաբանությունները, որ ես նաեւ ներկայացրի, դա բողոքի քննարկման շրջանակներում արձանագրված է նաեւ նախարարության կողմից։ Ինչ վերաբերվում է, թե մարդուն ուղղորդելուց մի բան ասվում է, պետք է արձանագրվի, խնդիրը հենց կայս է նաեւ այն, որ շատ հաճախ մարդուն, երբ որ իրազեկում է իրականացում, մարդուն, երբ որ ուղղորդում է կատարում, մարդը, երբ որ հարց է տալիս, իրավախորհրդը տեղեկատվություն ավում։ Բանավոր ասում է մի բան, երբ որ հասնում է գրավոր, ընդհանրապես նշվում է մեկ այլ բան։ Այդտեղ շատ հաճախ ու հեշտ է մեղքը գցել քաղաքացու վրա, ասել ինքը չի հասկացել, ինքը չի ընկալել եւ այլն եւ այլ։ Հենց այս առումով պետությունը եւ պաշտոնատար անձին այն կառույցներն են, այն մարմիններն են, որոնք ունեն այդ գիտելիքները ճիշտ իրազեկելու, ճիշտ ապահովելու, ճիշտ ուղղորդելու եւ այլն։ Այսինքն անթույլատրելի է այն գործելակերպը, երբ սեփական պետության պոզիտիվ պարտավորությունը կատարելու մեջ թերացումները դրվում են քաղաքացու ընկալման, քաղաքացու գործողությունների վրա։ Եվ երրորդը, տեսեք, դուք ոչ ոք չի ասում, որ աշխատանք չի կատարվում,
Մենք խոսում ենք խնդիրներից, խնդիրները միշտ կան, անկախ նրանից, թե որ ինչքան ծավալով աշխատանք են կատարում։ Մենք խոսում ենք խնդիրներից, որոնք տարիներ շարունակ են առկա են եւ տարիներ շարունակ այդ ուղղությամբ արդյունք չի գրանցվում։ Եթե կա աշխատանք, բայց անարդյունավետ եւ արդյունքը չի գնահատվում, շարունակվելու են խախտել մարդու իրավունքները։ Տեսեք, ես շատ պարզ օրինակ բերեմ, որը քան որ մենք քննարկում էինք 2020 թվականի տարեկան հաղորդման ներկայացված տեղեկությունը, ես այս օրինակները նաև չբերեցի, հաշվի առնելով, որ նման օրինակ շարունակական բնույթ ունեն նաև 2021 թվականին։ Այսօր հանձնաժողովները, գրասենյակը, գործընթացի մեջ են, որտեղ ձևավորվում են նոր հանձնաժողովներ, ինչ որ գործընթացներ, ադմինիստրատիվ, ոնց որ քաղաքացիներին են ներկայացնում, կնիք չկա, փորձակնություն չեն իրականացնում, որը փորձում ենք լուծել։ Շատ լավ, դա գործընթաց է, ցանկացած պետական հանրային կառավարման ոլորտում ցանկացած գործունեություն ունի զարգացման տենդենց, դա շատ նորմալ է։ Բայց այդ զարգացման ամբողջ բերը դնել քաղաքացու վրա, դա ուղղակի անթույլատրելի է։ Անթույլատրելի է վարչական բարույթների կասեցումը անորոշ ժամկետով, երբ որ դա պայմանավորված է ուղղակի ինչ-որ վերափոխումներով։ Դրա համար, տեսեք, կորոնավիրուսային համավարակի պայմաններում նախարարությունը, նաև կառավարությունը արեց այդ տվյալը, հա, քան որ փորձակնությունները չէին կարողանում իրականացնել նաև բժիշկների 10%-ով վարակվածության պատճառով եղան դեպքեր, երբ որ որոշում ընդունվեց, չէ՞, որ 1 տարի ժամկետով երկարաձգվում են, որովհետև փորձակնության չիրականացումը ժամկետի ավարտը ուղղակիորեն ազդում էր նաև անձի թոշակի վճարման։ Լուծումը գտնվեց։ Հիմա այս պարագայում, երբ որ լինում են կրկին վարչական գործունեության պայմանավորված պետության պոզիտիվ պարտավորությունը կատարելու բերը չի կարելի թողնել քաղաքացու վրա, դա ուղղակի անթույլատրելի է։ Քաղաքացուն չի կարելի ասել, ես չգիտեմ երբ է փորձակնությունը կատարվելու, որովհետև ես դեռ կնիք չունեմ, դա ուղղակի մարդու իրավունքի տեսակետից անթույլատրելի է։ Քաղաքացուն չի պիտի հետաքրքրի պետությունը այդ կնիքը ունի թե չունի, եւ եթե չունի, չի կարողանում իրականացնի, շատ լավ, թող նույն լուծումը տա, այնպես որ այդ կնիքը փոխելու կամ այս, այո, քաղաքացու բարերով եմ տվյալ պահին ասում, որովհետեւ ես ուզում եմ նաեւ մարդիկ հասկանան խնդիրը ինչի մասին է խոսքը։ Եթե պատճառը բերվում նույն այդ գործընթացը, մինչև գործընթացը սկսելը պետք է արդեն կանխարգել այն հնարավոր ռիսկերը, որոնք առաջացնելու է այդ գործընթացը։ Մյուս բանը, զինվոր փորձակնությունների հետ կապված լուրջ խնդիր է նաև բողոքարկման ամբողջ, այսինքն համակարգ։ Տեսեք, իրազեկման մասին ենք խոսում, քաղաքացիներ կան, ովքեր որ դիմում են փորձակնությունից դժգոհ են եւ պիտի բողոքարկեն, իրենց առհասարակ չեն իրազեկում, որ փորձակնության ժամանակ, վերափորձակնության ժամանակ դուք իրավունք ունեք նաեւ ներկայանալ ձեր ընտրած բժշկի հետ միասին։ Այստեղ կա նաև իրավական խնդիր, կարգավիճակով պայմանավորված։ Ցավոք սրտի բժշկի հիվանդ, ուրեմն փորձակնվողի ընտրած բժշկի մասնակցությունը որևէ ձևով արդյունավետության տեսակետից չի ապահովում իրավունքների երաշխավորումը, որովհետև այստեղ կա կարգավիճակի հարց։ Ընդ որում կցանկանայի նշել, որ նաև մենք երբ որ քննարկում էինք տարբեր հասարակական կազմակերպությունների հետ, նաև վերհանեցինք մեկ խնդիր, որ նույն խնդիրը կա նաև երբ ֆանցը դիմում է դատական կարգով իր իրավունքի վերականգնում, այսինքն բողոքարկել է վերադասության, բողոքարկել է նախարարություն, չի փոխվել եւ արդեն վարչական ակտը բողոքարկում է դատական կարգով։ Դատական ակտով էլի փորձագետների ներգրավման խնդիր առաջացում, որտեղ բժշկասոցիալական փորձակնություն իրականացնելու միակ իրավասու մարմինը, լիցենզավորված մարմինը, դա գործակալության եւ հանձնաժողովներ, բժիշկներն են։ Այսինքն որևէ կեր անկախ այլ մարմին, որ կարողանա հակակշիռ ստեղծել, չկա։ Այսինքն ես կայացնում եմ որոշում, ես քննարկում եմ այդ որոշման օրինաչափ իրավաչափությունն ու
օբյեկտիվությունը, հետո ինձ բողոքարկում են, ես նորից քննարկում եմ, հետո էլի իմ վերա բողոքարկում են իմ վերա դասին, ու այստեղ դառնում է փակ շրջան։ Դրանից է շատ հաճախ հենց գալիս է այդ անարդյունավետությունը ու բողոքը հանրային եւ հանրային դժգոհությունը։ Ես կրկին էլի եմ ասում, չեմ թերագնահատում այն աշխատանքը, որը տարվում է։ Այո, տարվում է աշխատանք։ Մենք բազմիցս ենք եւ մեր գործընկերներին եւ գրավոր եւ բանավոր նշել, որ մենք ինքներս էլ ենք պատրաստական համագործակցել, քննարկել, գտնել լավագույն լուծումները, բայց աշխատանքի ընթացքը չի կարող վերվել որպես տարվող աշխատանքը, հա, չի կարող վերել արդարացում, որ դրա այո, տարվում է աշխատանք, դե հիմա չենք կարողանում ավելի արագ անենք։ Դա կարող ենք մենք քննարկել ներքին քննարկումների ժամանակ, աշխատանքային կարգով եւ այն, բայց քաղաքացուն այդ մեսիջը չի կարելի տալ։ Շնորհակալ եմ, Տիկին Եգանյան, իդեպ վերափորձակնության արդյունքներից եթե խոսենք, հետաքրքիր է, քանի որոշում է բողոքարկվել ու արդյունքում քանի որոշում է փոխվել, եթե ունեք նման վիճակագրություն, խնդրում եմ ներկայացրեք, հա։ Եվ Տիկին Սարգսյանը նաև անդրադարձավ էլի իրավունքների մասով, որ իրավունք ունեն իրենց բուժող բժշկին ներկայացնել, հա, փորձակնությանը, շատերը ընդհանրապես իրազեկված չեն դրա մասին, եթե անգամ ներկայ լինում բժիշկով, փաստորեն դա կրկին որևէ ազդեցություն չի ունենում, խնդրեմ այս քննի մասին եւս անդրադառնանք, խնդրեմ։ Տեսեք, բերեք ես ասեմ փոքր տեղեկատվություն զինվորների հետ կապված, որտեվ թվերը ավելի թարմ են ու ավելի խոսում են։ Ուրեմն նոյեմբեր ամսից մինչև այսօր փորձակնվել է 1400 վիրավորում ստացած զինվորական եւ ոչ զինվորական, որը որ վիրավորում է ստացել։ 1400-ից 1030-ը ստացել է հաշմանդամության որևէ խումբ։ 1030 հաշմանդամություն ունեցող անձանցից բողոքարկման ընդամենը 120 դիմում ենք ունեցել։ 90 դեպք արդեն փորձակնվել է վերադասության կարգով։ 90 դեպքից փոխվել է 5 դեպք ընդամենը։ Բոլոր այն դեպքերը, որ անձ հաշմանդամություն չի ստացել տարածքում, վերափորձակնության արդյունքում այլ հաշմանդամություն չի գրվել, չի սահմանվել։ 4 դեպք երրորդից փոխվել է երկրորդի եւ 1 դեպք երկրորդից առաջինի, որտեղ երրորդից երկրորդ, երկրորդից առաջին սահմանները շատ ավելի նուրբ են, ու հաշվի առնելով, որ վերափորձակնության բաժինը բազմամասնագիտական թիմ է, մասնագետներով, բոլոր մասնագետներով նայելու արդյունքում փոփոխություն է եղել, բայց այն դեպքերին, որ հաշմանդամություն չի սահմանվել, փոփոխություն չեն ունեցել, որովհետեւ չափորոշիչը ինքան ռեալ է դրած վիրավորման առումով, ինքան մեթոդական ուղեցույցներ ռեալ է դրած, որ երկու նույնիսկ աննշան ֆունկցիոնալ խանգարման դեպքում, որովհետև մեր տղաները, զինվորականները բազմակի վնասվածքներ են ստացել, մի վնասվածքով չեն։ Այդ երկու տարբեր վնասվածքների արդյունքում, եթե ունեն երկու անգամ աննշան խանգարում, դրանք գումարվել են եւ դարձել են հաշմանդամություն։ Այսինքն կատարվել է այն մակարդակի փորձակնություն, որ տարբերակ չեն ունեցել հաշմանդամություն սահմանելու, դրա համար հաշմանդամություն չի սահմանվել։ Սա կարող եմ ասել նաև, որ անցած ամբողջ 20 թվականի ընթացքում իրականացրել ենք պարզեցված կարգով փորձակնություն կապված COVID-ի հետ։ Այսինքն այն մարդիկ, որոնք որ ունեցել են երկրորդ խմբի հաշմանդամություն, առաջին, երրորդ, առանց փորձակնության, մեկ դիմումով, նույնիսկ on-line դիմումով երկարացվել է ժամկետը։ Ես դրա համար եմ ասում, Տիկին Սարգսյան, այդ մեկ տարով հաշմանդամություն սահմանելը COVID-ով է պայմանավորված եղել, պարզեցված ընդհանրակարգի ժամանակ կառավարության որոշման մեջ առանց անձին օբյեկտիվ զննության չես կարող անժամկետ հաշմանդամություն սահմանել։ Դրա համար մենք սահմանել ենք 1 տարի ժամկետով։ Այս տարի արդեն ապրիլի 1-ից հենց այս պահի դրությամբ որոշման նախագիծը հենց կառավարությունում է, մենք պարզեցված ընդհանրակարգը ճիշտ է COVID-ով պայմանավորված երկարաձգել ենք մինչև հոկտեմբերի 1-ը, բայց որպես բացառություն գրել ենք նաև 8-րդ տարվա դիտարկումը։ Այսինքն բոլոր այն քաղաքացիները, որ 8-րդ տարին են դիմում մեզ ու պետք է հաշմանդամություն սահմանվի 8 եւ ավելի, անպայման այս տարի կփորձակնվեն եւ իրենց հասանելի կանժամկետ հաշմանդամությունը կտրվի։ Ես կներեք, Իգին Եգայան, երբ որ ես նաև այդ օրինակը բերում եի, հատուկ այնտեղ շեշտեց պատճառը դա է։
Ես հատուկ շեշտեցի հետևյալը, որ երբ որ բողոքները քննարկվում են, պարզվում է, որ իրավունքի խախտում կոնկրետ այդ մասով իրավական տեսակետից չկա, խնդիրը կա իրազեկման, մարդուն ճիշտ հիմքերը ներկայացնելու մասով։ Ես խնդրում եմ այստեղ հատուկ այդ մասը ուշադիր եղեք, որովհետև խոսքը չէր վերաբերվում, որ սխալ է որոշումը կայացվել, այլ սխալ էր ներկայացվել։ Վիճակագրության հետ կապված նաև ես ուզեի մի բան էլ ավելացնեմ, մեր տարեկան հաղորդմամբ էլ տեսեք, քանի որ խոսում ենք նաև բողոքարկման արդյունավետության մասին, հա, եւ ըստ պաշտպանի ուրեմն տարեկան հաղորդման ներկայացված տվյալներին, հարցումները, որ հաղորդումից առաջ մշտապես ուղարկում են նաև իրավասու տարբեր մարմիններին, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության տրամադրած դերակցությունների համաձայն 2020 թվականին փորձակնությունների ուրեմն որոշումները վերադասության կարգով փորձակնության բաժին բողոքարկվել են թվով 445 որոշում, որոնցից փոփոխվել են 28 որոշումը։ Հետո նախարարությանը բողոքարկվել է ընդհանուր առմամբ 44 որոշում, որոնցից ոչ մեկը չի փոփոխվել։ Սա վիճակագրության մասով կարևոր հարց առաջացա։ Ես այլ քան որ ես ներկայացնում եմ ոչ բժշկական կոմպոնենտը, ոչ ներկայացնում եմ այսինքն գրասենյակ եւ այլ, այսինքն խոսում եմ բացառապես մարդու իրավունքների տեսակետից, հա, ցանկանա այստեղ հստակն է, որ եթե բողոքարկման ընթացակարգը, բողոքարկման մեխանիզմը լինի շատ ավելի արդյունավետ ու շատ ավելի էֆեկտիվ, միանշանակ այս որոշումների մեջ կլինի նաև փոփոխման աճ, որովհետև շատ հաճախ նաև, երբ որ մարդիկ նաև զինվորների մասին խոսվեց, հա, նաև արդյունավետության, երբ որ գնում ես բժշկի փորձակնության հանձնաժողովի մոտ, բժիշկը քեզ հարցում է, ինչ կանգատ ունես, լինում են դեպքեր, երբ որ մարդը ուղղակի ասում է, օրինակ գլուխս ցավում է, և արձանագրում է, որ այդ պահին գլուխը ցավել է։ Հիմա նաև 3 ամս այս պարագայում դուք խոսում եք, ասեցիք նաև 3 ամսվա մասին։ Տեսեք, այդ 3 ամսվա խնդիրը նաև կանում է նրա, որ այսօր ես որոշում եմ կայացնում, արդեն իսկ անխատեսելով, թե 3 ամիս հետո, 4 ամիս հետո ինչ է լինելու, բայց հաշմանդամությունը գնահատվում է տվյալ պահի կարողություններով։ Մենք պատերազմի ընթացքում նաև երբ որ փորձակնությունների ու նաև վիրավորումների հետ անկով կար բավականին մեծ լուրջ համակարգային խնդիր նաև սոցիալական դաշտում, նաև առաջարկությամբ գրություն ուղարկեցինք նաև նախարարություն, առաջարկելով, որը որ մշակվել էր նաև այդ գրության հիմքում, նաև միջազգային փորձի ուսումնասիրություններ տարբեր երկրների պրակտիկայի եւ օրենսդրական դաշտի, առաջարկում էր, որ այս պարագաներում, այս դեպքերում կիրառվում է ժամանակավոր կարգավիճակ, այսինքն հաշմանդամության ժամանակավոր կարգավիճակը, հենց այն նպատակներից ելնելով, որը որ դուք ասցիք, այսինքն այսօր կարող է խախտված է, 3 ամիս հետո իր մոտ լրիվ այլ պատկեր լինի, բայց հաշվի առնելով, որ ցավոք սրտի Հայաստանում իրավիճակը այնպիսին է, որ հաճախ արտոնությունները, օգնությունը եւ այլն ուղղակիորեն կապված են հաշմանդամության կարգավիճակի հետ, ցավոք սրտի ունենք այն, ինչ որ ունենք, հետեւաբար նաեւ չենք կարող ուղղակի ասել, որ հաշմանդամության կարգավիճակը դա այդ դաշտից պետքա դուրս դիտարկենք, մենք պետքա դիտարկենք այս ամբողջ դաշտի մեջ, եւ վերջում շատ փոքր մեկ անդրադարձել, հա, կապված զինվորների հետ նաեւ պատճառական կապի մասին, որ խոսեց եւ պարոն Ալավերդյանը եւ Տիկին Եգանյանը, պատճառական կապի հետ կապված այս հարցով, երբ որ մենք նաեւ աշխատում ենք մեր գործընկերների հետ եւ հասարակական կազմակերպությունների եւ կառավարության ներկայացուցիչների հետ, մեր դիրքորոշումը հետեւյալն էր, որ չի կարելի անձին ուրեմն ուղակի տալ ընդհանուր հիվանդության հիմքով եւ հետո որոշել կա այսպես ասած ինքնավնասման դեպք եւ այլն, եւ այն, որ քնչական այսպես եզրակացությունը տա, հետո որոշել պատճառական կապը, սա ինքնստինքյան նույնիսկ հակասում է ամեղության կանխավարկած երևույթին, այսինքն մեր նաեւ առաջարկը այն է, որ պետքա բոլորին տրվի կարգավիճակը, նաեւ պատճառական կապը, եթե կա թղթեր նաեւ
հավաստումը, որ մասնակցել է գործողություններին, դրանից հետո առանձին դեպքերով, եթե լինեն բացահայտումներ, որ կարգավիճակը չէր կարող, պատճառական կապը չէր կարող հաստատվել, որովհետև եղել է ինքնավստահ, վնասում, այդ դեպքում արդեն պետք է պատճառական կապը վերացվել և տրվել այլ որոշում։ Նման խնդրի հետ բախվել ենք նաև մեկ այլ հարցում, որը որ ներկայացված էր մեր տարեկան հաղորդման, էլի զինվորական հաշմանդամություն ունեցող անձանց հետ, երբ որ տարիներ առաջ ուրեմն վերստուգողական նպատակով նաև մի քանի տասնյակ այն ժամանակ զինվորական հաշմանդամություն ունեցող անձանց գործեր ուղարկվեցին զինդատախազություն, հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում վարույթ սկսեց նախաքննություն և ինչ արվեց, այս պահին այս մարդիկ չեն ստանում ոչ հաշմանդամության թոշակ, ոչ չունեն հաշմանդամության կարգավիճակ, որովհետև կասեցված, նշանակված, քննիչի կողմից նշանակված դատաբժշկական փորձակնություններ, որոնց մասին որոշումներ կայացվել են դեռևս 2019 թվականին, շատ դեպքերում առ այսօր իրականացված չեն, մարդիկ մինչև օրս չեն իրականացվում, չեն ստանում թոշակ եւ այլ։ Հիմա եթե քրեական վարույթի արդյունքում պարզի, որ այդ որևէ կեղծիկ չկար, արդեն իրավունքի վերականգնման հարց է առաջանում։ Մինչդեռ ես կցանկանայի նշել, որ նույն նաև իրավական դաշտի տեսակետից պետական կենսաթոշակի մասին օրենքի համաձայն կենսաթոշակի դադարեցման հիմքը ոչ թե փաստաթղթի կեղծ լինելու մասին կասկածն է, այլ փաստը, ինքնին փաստը, որ կենսաթոշակի գործում կա կեղծ փաստաթուղթ, իսկ դա պետք է հաստատվի դեռևս նաև դատաիրավական որոշմամբ, որը առ այսօր դեռևս չկա։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, պարոն Ալավերդյան, շատ հակիրճ խնդրեմ ձեր տեսակետը նաև հնչեցված, բավական շատ այդտեղ խնդիրների մասին խոսեցինք, խնդրեմ։ Իրոք շատ հակիրճ կասեմ, թե չէ կարող է շատ երկարի։ Նայեք, մենք լսում ենք այդ տեսակետներ, այդ քաղաքացու մասին, թե ինչպես է ներկայացնում, հա։ Այսինքն նույն բաների մասին սկզբունքորեն ինչ-որ տարբեր, ինչ-որ մոտեցումներ է, ես ուզում եմ մի հատ այնպես օրինակ շատ կարճ բերեմ մեր կազմակերպության գործունեությունից, հաճախ, շատ հաճախ մեզ զանգարում են կամ դիմում են, գալիս են մարդիկ, լիքը հարցեր են տալիս, խնդիրներ են բարձրացնում և նույնիսկ ստանալով բոլոր հարցերի բացասական պատասխան, հետո, չգիտեմ, մի 10 րոպե մեջ շնորհակալություն են հայտնում։ Ես սկզբից զարմանում էի, ասում էի, լավ, ամեն ինչին ասեցինք ոչ, ինչու ես, ինչից ես շնորհակալ, ասում եմ, որ բացատրեցիք, հիմա ամեն ինչ հասկանալի է։ Ինձ թվում է, պետական մարմիներում ես չեմ ուզում կոնկրետացնել, բայց ընդհանրապես մեզ մոտ պետական համակարգում բացակայում է այդ թափանցիկ ինֆորմացիա փոխանցելու և պարս հասկանալի լեզվով, հա, ոչ մասնագետի բացատրելու իրավիճակը, այդ կարողությունը բակարծեմ թերի է կամ ընդհանրապես բացակայում է, դրա համար շատ հաճախ մենք ունենում ենք նաև բողոքներ, դիմումներ, հա, որոնք կարող է, եթե շատ հետաքննենք, պարզի, որ չեն համապատասխանում իրականությանը, իսկ եթե լինի շատ հստակ, այդպես ասած, ես ոչ թե կարոզում եմ մերժումների կուլտուրան բարձրացնել, այս հարուզում եմ հստակ, անկեղծ, բայց պարզ ինֆորմացիա տալ, պատասխան, եթե դա մերժում է, ուրեմն երևի մի 90%-ով այդ բողոքները կնվազեն, հա, թիվը, որովհետև մարդիկ կհասկանան, իսկ այն 10%-ը, որոնք համառորեն կամ չեն հասկանա կամ չեն ուզենա, միգուցե հենց այդ 10%-ը պարզի, որ ճիշտ են, բայց արդեն այդքանով քանակը հսկայական, հա, դրանցից ավելի հեշտ կլինի ֆիլտրել իրական խնդիրները եւ դրանց լուծումներ տան։ Իսկ կարծում այդ բոլոր առումներով մենք պետք է գոնե այդ հարցում կոնսենսուսի գանք, որ այդ իրազեկվածությունը, այդ հաթապանցիկությունը, այդ ճիշտ հասկացները բավականին դեռ զարգացած չէ մեզ մոտ, և դա կարող է նաև նպաստել այլ ավելի բարդ խնդիրների լուծմանը։
Շնորհակալություն եւ որպես ամփոփում հարգելի բանախոսներ, բազմաթիվ բազմաշերտ խնդիրների անդրադարձանք, նույնիսկ մեկ ժամ է արդեն քննարկում ընթանում է, բայց դեռ շատ խնդիրներ կան, որոնց նույնիսկ այս ընթացքում չկարողացանք անդրադառնալ, հա։ Տիկին Եգանյան, ձեր տեսակետը սկզբում, այնուհետև կանդրադառնանք պարոն Ալավերդյան եւ տիկին Սարգսյանին։ Այս խնդիրները, որ բարձրաձայնվեցին, պարոն Ալավերդյանն էլ իր խոսքում նշեց, հա, իրազեկվածության խնդիր կա, բացատրելու մոտեցման խնդիր կա, ընդհանուր առմամբ կա արդյոք մշակույթ ձևավորելու գուցե խնդիր, հասարակական կազմակերպություն, պետական մարմին, այսպես երկխոսություն, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որպեսզի այս հարցերը, որոնք նույնիսկ կարողացանք մեկ ժամվա ընթացքում, հա, որոշակի բարձրացնել, գոնե որոշ մասը պարբերաբար բարձրացվեն, քննարկվեն եւ որոշակի լուծում տրվեն, ինչպես նաեւ մոտեցման, նաեւ պետական, հա, քաղաքականության մոտեցում փոխվի արդյունքում, խնդրեմ։ Ես որպես ամփոփում ուզում եմ լավ նոտայի վրա ավարտենք այս քննարկումը, գուցե մի փոքր երազանքայինով, երազանք, որպես երազանք ասեմ։ Նախ երկու բառով ասեմ, որ գրասենյակը, բժշկասոցիալական փորձակնության գրասենյակը իր գործունեությունը դադարեցրել է շատ կարճ ժամանակով ու արդեն 2 օր է փորձակնությունները վերսկսվել են, այսօր արդեն կնիքներ ունենք եւ մենք դառնում ենք, բժշկասոցիալական փորձակնության գրասենյակը դառնում է միասնական սոցիալական ծառայության մի վարչություն։ Միասնական սոցիալական ծառայության գաղափարը այս առումով, իրազեկվածության առումով ու այդ քաշքշուկի առումով ահագին հարցեր լուծում է։ Բոլոր այն սոցիալական ոլորտները, որի հետ կարող է անձը առնչվել, առնչություն ունենալ, հաշմանդամություն ունեցող անձ դառնալուց հետո, գտնվելու են մեկ տարածքում։ Այսինքն, երբ որ անձին հաշմանդամություն է սահմանում, հաշմանդամությունը սահմանելուց հետո անմիջապես հաջորդ պատուհանը լինում է կենսաթոշակը, հաջորդ պատուհանը լինում է սոցաջակցությունը, կախված իր կարգավիճակի եւ ընտանիքի վիճակի, եւ հաջորդ քայլը լինում է զբաղվածությունը։ Այսինքն, այս 4 ոլորտները սկսելու են աշխատել մեկ հարկի տակ ու ունենալու են մեկ ղեկավար։ Այսինքն, երբ որ մարդը մեկ դիմումով մտնում է կենտրոն, դիմումի շրջանակներում ինքը էլ տարածքի տարած գնալու խնդիր չի ունենում, մի տարածքում իր հարցերի պատասխաններն ունենում է։ Դուք շատ ճիշտ եք, իրազեկվածության խնդիր կա, տարիներ շարունակ համակարգը գուցե եւ այդ հարգանքը չի ունեցել։ Ես չեմ ուզում որակումներ տամ, բերեք թողենք որակումները, եկել ենք մի կետի ենք ասել, որ պետք է փոխվի այդ ամեն ինչ, իրազեկվածությունը բարձրացվի, վերաբերմունքը բարձրացվի։ Երբ որ այս միասնական սոցիալական ծառայության գաղափարը իրենա կարդարացնի, ես հույս ունեմ, որ կարդարացնի, ես ինքս իմ նախաձեռնությամբ որոշել եմ կազմակերպել դասընթացներ, որոնց կմասնակցեն եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ իրենց այս բոլոր օրինակներով, խնդիրներով, նույնիսկ մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակից կարող են մասնակցել, եւ բժշկասոցիալական փորձակնության ոլորտի բժիշկները, փաստաթղթավարերը, դիմում ընդունողները, այսինքն ամսվա մեջ գոնե մեկ օր կլինի մեթոդական օր, մեթոդական աջակցության օր, որի ընթացքում կտրվի համապատասխան ինֆորմացիա, համապատասխան որոշումների, կարգավորումների վերաբերյալ, եւ սրանով իրազեկվածությունը գուցե կարողանանք բարձրացնել։ Մեկ ուրիշ քայլ ենք որոշել, որ այսօրվա դրությամբ արդեն երևի 5 տարի է որևէ տարածքային կենտրոն, որևէ ղեկավար անձ չի մտել, չի հասցրել գուցե ժամանակի առումով։ Երբ որ դառնում է միասնական կենտրոն, արդեն բոլոր կենտրոնները կգտնվեն հսկողության տակ, այսինքն այս ղեկավար կազմը մշտական մի տեղում չի գտնվելու, նա առանց զգուշացնելու, առանց օր ասելու կշրջի ամբողջ հանրապետության կենտրոններում, տեղում հայտնաբերելու խնդիրները, տեղում աջակցություն ցույց տալու։ Հաջորդ ամենակարևոր բանը, որ գտնում եմ, որ բոլորիս օգնությամբ պետք է լինի, ինչի է նշանակում իմ խոսքը, մեր բոլորիս խոսքը մեկը պետք է լինի, մեր բոլորիս մեկնաբանությունը մեկը պետք է լինի։ Եթե ԲՍՓ գրասենյակը, ԲՍՓ աշխատակիցը տալիս է մի մեկնաբանություն, գնում է հասնում է առողջապահական հիմնարկ, առողջապահական հիմնարկը տալիս է մեկ այլ մեկնաբանություն, հասարակական կազմակերպություններից ոչ բոլորն են, չէ՞, իրավական ակտերին տիրապետում, տալիս է մեկ այլ մեկնաբանություն, մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակից այլ մեկնաբանություն, այս 4 բոլոր իմ տեղեկատվության արդյունքում քաղաքացին մոլորության մեջ է ընկնում, ոչ մեկի խոսքը մյուսին չի համապատասխանում։ Դրա համար իմ խնդրանքն է սա, ոչ թե քաղաքացիները որևէ տեղ մտնելուց պետք է լարված դուրս գան, սկսած մեզանից, հենց առաջի կետը բժշկասոցիալական փորձակնությունից, պետք է բոլորի խոսքը համընկնի, բոլորի խոսքը պետք է լինի իրավական ակտերից բխող,
բոլորը եթե ժամ իրենց գործը կատարեն այնպես ինչպես կարգն է, ինչպես ընդունված է, ինչպես ճիշտն է, երևի թե ընդհանուրի արդյունքում մենք այսքան բողոք չենք ունենա։ Լինելու է բազմամասնագիտական թիմեր, պարոն Ալավերդյանը մասնակցել է մեր գործ ընթացին, գիտի։ Եթե այս ամեն ինչը իրականանա, ու ես հույս ունեմ, որ իրականանալու է, մենք բազմամասնագիտական թիմ կունենանք, որտեղ որ ոչ մենակ բժիշկներ կլինեն, այլ կլինեն հարբժշկական մասնագիտություն ունեցող անձին, սոցիալական աշխատողներ, հոգեբաններ, որոնք որ համատեղ իրականացնեն։ Երբ է նախատեսվում Տիկին Եկանյան։ Օրենքը առաջին դերձումով անցել է։ Օրենքը անցնելուց հետո ենթաօրենսդրական ակտերը պատրաստ են։ Արագ կդրվի շրջանառության մեջ և կստեղծվի բժիշկների ու մասնագետների բանկ, այսինքն նույն բժիշկը չի գտնվի միշտ նույն տեղում։ Բժիշկները կընտրվեն պատահական ընտրությամբ և կլինի համապատասխան մոտեցում։ Շնորհակալություն, ահա։ Ամեն ինչ կկարգավորի միասին աշխատելու արդյունքում։ Խնդրեմ, շնորհակալություն, պարոն Ալավերդյան։ Դե ես որպես ամփոփում համաձայնվում Տիկին Եգանյանի հետ, որ պետք է այդ խառնաշփոթը չլինի։ Միևնույն ժամանակ հավատացեք, այն ինչ որ բարձրաձայնել եմ, դա հենց այդպես էլ կա եւ ունենք ապացույցներ, բայց մենք գործընկերական հարաբերությունները շատ ավելի բարձր ենք դասում, քան ինչ որ բան ապացուցելու։ Կարևորը, որ իրոք քաղաքացին չմոլորվի, քաղաքացին ստանա իր, այսպես ասած, հասանելի ծառայությունը, իսկ եթե չստանա, ապա հստակ գիտակցի, թե ինչու չի ստացել այդ ծառայությունը, որովհետև դա նրան, այսպես ասած, չի հասանելի ծառայությունը չի։ Այդ առումով, հա, եթե այդ նաև նախարարությունը ավելի ակտիվ քննարկումներ իրականացնի, ավելի ակտիվ համագործակցի հասարակական ոլորտում գործող առաջատար հասարակական կազմակերպությունների հետ, կարծում եմ այդպիսի խառնաշփոթ եւ տարբեր կարծիքների խնդիր չի լինելու, եւ տենց կարելի է իրոք այդպես մենք կարող ենք առաջ շարժվել եւ քաղաքացիները վերջապես կզգան փոփոխություններ իրենց կյանքում, այլ ոչ թե թղթի վրա, բարեփոխումների, ազգային ժողովում եւ այլն, իրենց կյանքում զգան, որ այսինչ բանը վատ էր, իսկ հիմա մի քիչ մի քայլ առաջ գնաց, երևի այդքան։ Շնորհակալություն, խնդրեմ Տիկին Սարգսյան։ Իհարկե համագործակցում ենք եւ իհարկե համագործակցությունը խիստ կարեւոր է, դա մշտապես նաեւ պաշտպանի կողմից անձամբ նշվել է, որ մեր գործընկերների կառավարության յուրաքանչյուր իրավասու կառույցի հետ համագործակցությունը իհարկե մեզ համար շատ կարևոր է, ու մենք միշտ պատրաստական ենք եղել համագործակցել, առնվազն հաշմանդամության ոլորտում ես չեմ հիշում մեկ դեպք, երբ որ մարդու իրավունքների պաշտպանը չհամագործակցի որևէ կառույցի հետ։ Ես համաձայն եմ նաև այն գաղափարի հետ, որ յուրաքանչյուր տեսակետ, յուրաքանչյուր դիտարկում պետք է իհարկե հիմնված լինի իրավունքի եւ օրենսդրական ակտերի օրենսդրության վրա, բայց ակնկալել, որ մարդու իրավունքների պաշտպանը միշտ կլինի նույն համակարծիքը, ինչ որ մյուս կառույցները, դա մի քիչ սխալ կլինի, որտեղ այդ բարագամ դժվար են խախտումները, որը որ արձանագրում են, կարձանագրվեն։ Էնպես որ չենք կարող երաշխավորել, որ մենք միշտ նույն համակարծիքը կկիսենք, բայց այն, որ մեր դիրքորոշումները եւ մեր տեսակետները մշտապես հիմնված են իրավունքի, մարդու իրավունքի եւ օրենսդրական դաշտի եւ առհասարակ իրավունքահեն են եւ բացառվում է կամայական կամ սուբյեկտիվ ինչ որ դիրքորոշումներ, դա միանշանակ կարող են երաշխավորել։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոն անցկացրած առցանց քննարկում հաշմանդամության կարգավիճակ սոցիալական փորձակնությունների ընթացքում ինչու են խախտվում մարդու իրավունքները թեմայով։ Մեր բանախոսներն էին Ռիմա Եկանյանը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի բաժնի գլխավոր մասնագետ, Մոնիկա Սարգսյանը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության բաժնի պետ, եւ Արմեն Ալավերդյանը, Ունիսոն հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հաջողություն։